Schlaufe. A tu kłamasz? Sztafekany. Jest zajęć kiercwackie. Mandruk, aż katanka i trauma. Miroperu. Դու ես աղիկները գողացել ես։ Ես չէ, գողաները միջի չապազանցրած է, ավել շուտ ես օգտվել եմ բնության բարիքներից։ Չի կարելի, Ռոբերտ, մարդիկ այս աղիկները տնկում են իրենց գեղագիտական հաճույքով բավարարելու համար, իսկ դու… Ուրեմն ես կտանեմ և հետ կտնկեմ։ Վայ, թող, իմ աղիկներն են, էլ հետ չեմ տա։ Ինչ լավն է բնակարանդ, երևի քեզնից է, հա։ Վերջ այնքան ես ասելու, որ մինչև բնակարաններով փոխանակենք։ Ես կգամ քո սենյակ, դու կտեղափոխվես այստեղ։ Համաձայն եմ, բայց առաջի տարբերակի հետ։ Լավ, ուր են գնում այսօր։ Ես լսել եմ թատրոնում շատ լավ ներկայացում կգնանք։ Ես ներկայացում շատ եմ սիրում, բայց այսօր ոչ մի տեղ չեմ գնա։ Ինչպես թե։ Հենց այդպես թե։ Դու այսօր իմ հյուրն ես, իզուր եմ ես ամենը պատրաստել։ Ինձ էլ է դուր գալիս։ Պատ, ես ամենը դու քո ձեռքերով ես պատրաստել։ Այս երկու ձեռքով, մեն-մենակ, միայնակ։ Ճիշտ է, մարակրոջիս մի երկու հարց տվել ընդեզ։ Բավ, ես առաջարկում եմ բացենք ռեստորան, որտեղ դու միաժամանակ կլնես շեֆ խոհարարը։ Ինձ դուր եկավ բացենքը, չեմ կարծում, թե ես որևէ մեկի համար այսքան մեծ սիրով կպատրաստեմ։ Գիտես, եթե չգիտես, թե ով է ինչ ացու է, դժվար թե ես այսպես կարող եմ պատրաստել միայն իմ սիրելի համար։ Հիմա ինչ, տանն ենք մնալու։ Ես ուզում։ Քո հետ թեկուզ աշխարհի ծայրը։ Աշխարհի ծայրը պետք չի, բայց այնտեղ խոհանոցում սեղանը բաժակներ կան դրված, եթե բերես շատ շնորհակալ կլինի։ Նստիր, այսպես, նստենք։ Մի շատ պաշտոնական չի լինի։ Պաշտոնականը դեռ չգիտես որց է, հիմա որ սկսեմ կենացներ ասել, նոր կդառնա պաշտոնական, նստիր։ Դե սկսիր ուտել, դու աշխատանքից ես չէ գալիս։ Իսկ դու։ Ես կնայեմ, Ռոբ, պատրաստելիս ենք անեմ կերել բոլոր կանացնում։ Չէ, դեն շրավ։ Դե լավ, մենք միասին թեյ կխմենք դեսերտով։ Լավ, համոզեցիր։ Դե լեցր, դե։ Սենց կսկսենք։ Իսկ ես անակնկալ ունեմ կեզ համար։ Մենակ չի ասես արել ես։ Չէ, տանը կար, վաղուցվանից։ Ես չեմ խմում, տատիկը չի խմում։ Սիրում եմ և քեզ, և քո տատիկին։ Ուր է գավաթը, բեր։ Համել ինձ կսովորեցնես կոնյակ խմել։ Իհարկե, նայ, վերցնում ես գավաթը և սկսում ես տակացնել։ Եվ չես խմում, միչև ինքը չդառնա քո մարմնի ջերմաստիճան։ Հասկացար։ Հա, արդեն խմեմ։ Չէ, եվ հետո պետք է խմես փոքր կումերով, վայելելով ամեն մի կումը, հասկացա՞ր։ Վերջ, այսքանը։ Առաջի անգամվա համար այսքանը, քո կենաց։ Մեր կենացը, Ռոբ։ Thank you.
Այս լավ եմ ինձ զգում։ Իմ ոտն այս տպավորությունը, որ ես կարող եմ ստեղ մնալ երկար օրերով ու դուրս չգնալ։ Գիտես, Ռոբ, կար ժամանակ, որ ես էլ էի այդպես կարծում։ Բայց հետո եկավ մի պահ, որ երազում էի ես սենյակից դուրս գալու մասին։ Հիվանդ էի։ Երկար էր պրկած։ Ավականի։ Բայց չեմ ուզում դրա մասին հիշել։ Լսի, հիշում ես այն մարդուն, որ բարում հանդիպեցինք։ Կոցկանոթին, դե որ պատերազմից վերադարձել էր և խմում էր, ուրախանում էր, որ դեռ ապրում է։ Ո՞նց էլ հիշում ես։ Հիշում եմ, որովհետև նրան շատ լավ եմ հասկանում։ Ճիշտ էր։ Պետք է վայելել կյանքի յուրաքանչյուր պահը։ Ասես դա վերջինն է։ Իմ հիվանդությունը դա սովորեցրեց։ Շատ մակերեսային եմ, չէ՞։ Չէ, բայց ես այնուամենայնիվ մակերեսային եմ։ Գիտես ինչի, կյանքի ծանր, դժվարին հարցերին ես այլ կերպ եմ նայում։ Ավելի թեթև։ Դες, օրինակ դու ինձ նվիրել ես այս ծաղիկները։ Աշխարհի ամենագեղեցիկ ծաղիկները։ Վերջ։ Ես երջանիկ եմ։ Ես երազում եմ, որ ամեն օր կարողանամ քեզ երջանկացնել։ Մի բան ասեմ։ Իսկ ես շուտով աշխատանք եմ ընդունվելու։ Որտեղ։ Չգիտեմ։ Ուշեղ նա դասավորել։ Ուշեղը։ Հասկանալի է։ Հիմա հասկանում եմ քո գաղտնի հանդիպումները։ Ուշեղը ծանոթներ ունի բանկում ու խոստացել են, որ ինձ աշխատանքի կտեղավորեն։ Տեսնում ես, իսկական հայ եմ, ծանոթով եմ գործի ընդունվում։ Գիտես ինչ լավատ, ես պետք է գնամ։ Մի գնա, Ռոբ։ Շատ գործեր ունենք։ Ոչինչ, մի գնա, գործերը կսպասեն։